Ապրիլի 11-ն է, Արագածոտնի մարզ։ Նոր ողբերգություն է տեղի ունեցել Հանրապետության ավտոճանապարհներից մեկում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Լոռու մարզ այցը ուղեկցելու մեկնող ոստիկանների ավտոբուսը Քուչակ ապարան ճանապարհին բախվել է Nissan Magnishի մեքենային։ 21 TV News-ի տեղեկությամբ Nissan-ի 56-ամյա վարորդը տեղում մահացել է։ Նա Սպիտակի արևաշխող գյուղի բնակիչ էր, մեքենայում որդու հետ է եղել։ Որդուն վիրավոր տեղափոխել են Երևան։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ դեպքի վայրի զննությամբ պարզել են Nissan-ը հանդիպակաց գոտում բախվել է ոստիկանների ավտոբուսին։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Քննչականը նաև հայտնել է, որ ոստիկանները ուղևորվում էին Լոռու մարզ ծառայություն իրականացնելու։ Նման մի ողբերգական դեպք էլ տեղի էր ունեցել 3 Շիրակի աղին բնակավայրի մոտակայքում բախվել էին BMW-ն եւ Opel-ը։ 6 հոգի մահացել էր, նրանցից 2-ը երեխաներ։ Ի դեպ, վաղը Նիկոլ Փաշինյան ավտոերթի է հրավիրել քաղաքացիներին հյուսիս-հարավ ճանապարհի դեպի Գյումրի տանող հատվածի բացման առիթով։ Այսօր ՔՊԱ-ականների ուրախ ավտոբուսով Լոռի մեկնելու ճանապարհին Նիկոլ Փաշինյանը խոսել է ճանապարհներին տեղի ունեցող ողբերգական վթարների մասին։ Լինել հնարավորինս զգուշ եւ պահել հնարավորինս երթևեկության կանոնները, որովհետև նաև հիմա ճանապարհների լավ վիճակը երբեմն լրացուցիչ գայթակղություն է վարորդների համար ավելի արագ վարել մեքենաները։ 18-ամյա Դավիթ Մինասյանի գործով վարույթն իրականացնող Մարմինը հայտարարել է նախաքննության ավարտի մասին։ Facebook-յան էջում գրել է փաստաբան Լուսինե Մարտիրոսյանը։ Մեջբերում այս գործողությունը վկայում է այն մասին, որ նրանց նպատակն է կանխելու ապրիլի 17-ին վերաքննիչ դատարանի որոշմամբ Դավիթ Մինասյանին ազատ արձակելու հնարավորությունը։ Մեջբերման ավարտը։ 18-ամյա տղան դեռ գտնվում է բժիշկների վերահսկողության տակ։ Նրան դատարանը 2 ամսով կալանավորելու որոշում էր կայացրել։ Երիտասարդը գիտակցությունը կորցրել էր քրեակատարողական հիմնարկում, նրան անմիջապես տեղափոխել էին բժշկական կենտրոն։ Չնայած նրա առողջական լուրջ խնդիրներին, դատարանը կալանքի վերաբերյալ որոշումը թողել էր անփոփոխ։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը խաղաղության կամուրջ նախաձեռնության շրջանակներում պատասխանել է հայ պատվիրակների հարցերին։ Կարևորվել են երկու երկրների միջև առևտրային հարաբերությունների զարգացումը եւ Ադրբեջանի միջոցով Հայաստանին տարանցիկ ապրանքների մատակարարումը։ Ընդգծվել է, որ TRIP նախագծի իրականացումը կարող է փոխել տրանսպորտային եւ ընդհանուր տարածաշրջանային դինամիկան։ Մեջբերում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության օրակարգի շուրջ բանակցությունները կրում են երկկողմ բնույթ եւ նույնքան կարեւոր է, որ քաղաքացիական հասարակությունների միջև նմանատիպ փոխանակումները եւ վստահության ամրապնդման միջոցառումները նույնպես լինեն երկկողմ։ Մեջբերման ավարտը։ Հանդիպման ընթացքում Հաջիևն ընդգծել է Ադրբեջանի կառավարության հանձնառությունը խաղաղության օրակարգին։ Լիբանանի Նաբաթիե քաղաքը կրկին հայտնվել է իսրայելական օդուժի թիրախում։ Ըստ պետական անվտանգության ծառայության Նաբաթիեի կառավարական նստավայրի վրա իրականացված հարձակման հետևանքով զոհվել է ծառայության 13 աշխատակից։ Իսրայելի պաշտպանության բանակը չի մեկնաբանել այս հարվածը, սակայն հայտնել է, որ վերջին մեկ օրվա ընթացքում Լիբանանի տարածքում հարվածել է Հեզբոլլահի շուրջ 120 թիրախի։ Ըստ Լիբանանի առողջապահության նախարարության մարտի 2-ից մինչև այսօր ապրիլի 11-ը բախումների հետևանքով զոհերի ընդհանուր թիվը հասել է 953-ի, իսկ վիրավորներին 6303-ի։ Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին դեռևս վերականգնվում է դեմքի եւ ոտքերի ծանր վնասվածքներից, որոնք ստացել էր պատերազմի առաջին օրը։ Ըստ Reuters-ի աղբյուրների 56-ամյա ղեկավարի դեմքն այլանդակվել է, իսկ ամերիկյան հետախուզության տվյալով նա հնարավոր է կորցրել է ոտքը։ Չնայած ֆիզիկական ծանր վիճակին հայտնի է, որ նա պահպանում է մտքի պարզությունը եւ հեռավար կարգով ակտիվորեն մասնակցում է պետական կարևորագույն որոշումների կայացմանը, այդ թվում ԱՄՆ-ի հետ Իսլամաբադում ընթացող բանակցություններին։ Այնուամենայնիվ անորոշությունը մեծ է, քանի որ մարտի 8-ին պաշտոնը ստանձնելուց ի վեր որևէ լուսանկար տեսանյութ կամ ձայնագրություն չի հրապարակվել։ Փորձագետները նշել են երկու կարևոր հանգամանք։ Ի տարբերություն իր հոր, Մոջթաբա Խամենեին դեռևս չունի բացարձակ հեղինակություն եւ պատերազմական այս շրջանում ռազմավարական որոշումների կայացման հարցում գերիշխում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ձայնը։ Խամենեիի լռությունը թաքնված դինելը բացատրվում է նաեւ անվտանգության նկատառումներով օդային նոր հարվածների թիրախ չդառնալու համար։ Իրանի ներկայացուցչությունը ՄԱԿ-ում հրաժարվել է մեկնաբանել առաջնորդի առողջական վիճակի մասին լուրերը։ Պաշտոնական հաղորդագրություններում նա հիշատակվում է որպես պատերազմում ծանր վիրավորված։
Այս շաբաթվա սկզբին հայտարարված երկշաբաթյա հրադադարի ֆոնին այսօր Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադը վերածվել է գլոբալ քաղաքականության առանցքային կետի։ ԱՄՆ-ի եւ Իրանի բարձրաստիճան պատվիրակությունների հանդիպումը կարող է վերջ դնել տարածաշրջանային ավերիչ հակամարտությանը կամ դառնալ նոր էսկալացիայի սկիզբ։ ԱՄՆ փոխնախագահ J.D. Vance-ի գլխավորած թիմում են հատուկ դեսպանոր Սթիվ Ուիթքոֆը եւ Դոնալդ Թրամփի խորհրդական ուփեսա Ջարեդ Քուշները։ Վենսը նշել է, որ ունի նախագահ Թրամփի հստակ հրահանգները։ ԱՄՆ-ն պատրաստ է հաշտեցման, եթե Իրանը բանակցի բարի կամքով։ Իրանական պատվիրակությունը լիազորված է որոշումներ կայացնել հենց տեղում, առանց Թեհրանի հետ լրացուցիչ խորհրդակցությունների։ Իրանի պատվիրակությունը գլխավորում է խորհրդանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը, մեկնել են նաև արտգործնախարար Աբբաս Արաղչին, կենտրոնական բանկի կառավարիչը եւ զինվորական բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ղալիբաֆն իր այցը անվանել է Մինաբ 168՝ ի հիշատակ իսրայելական հարվածներից զոհված դպրոցականների։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ Իրանը բանակցություններին մասնակցում է բացարձակ անվստահությամբ։ Թեհրանը պահանջում է պատերազմը լիակատար դադարեցնել, փոխհատուցել վնասները եւ ապահովել միջազգային ամուր երաշխիքներ։ هیئت عالی رتبه ایرانی تا ساعت Հիմնական բանակցային օրակարգը ներառում է ուղղակի եւ միջնորդավորված հանդիպումներ։ Ըստ փորձագետների, եթե այսօր կողմերը չհասնեն որոշ համաձայնության, տարածաշրջանը կարող է կանգնել նոր, ավելի հզոր հարվածների առջև։ Ինչպես Դոնալդ Թրամփն է ասում, ամեն ինչ կիմանանք առաջիկա 24 ժամվա ընթացքում։ Սրան զուգահեռ սենատոր Լինցի Գրեհեմը զգուշացրել է Իրանին ծանր հետևանքների մասին։ Նա նշել է, որ համաձայնագրից հրաժարվելը կլինի Թեհրանի վերջը։ I think it's a mistake to send the vice president. ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով նախկին խորհրդական Ջոն Բոլթոնը մեծ սխալ է համարել փոխնախագահ J.D. Vance-ին բանակցություններին ուղարկելու որոշումը, շեշտելով, որ չի կարելի թույլ տալ հակառակորդին ընտրել քո բանակցային թիմը։ Ըստ Բոլթոնի, Դոնալդ Թրամփի վերջին շրջանի գրառումները սոցցանցերում մատնում են նրա խուճապն ու հուսահատությունը։ Նախկին խորհրդականը համոզված է, որ նախագահը պարզապես ճգնաժամից դուրս գալու ելք է փնտրում, իսկ Vance-ի հիմնական առաքելությունը հենց այդ դուռը գտնելն է։ Այս իրավիճակը Բոլթոնի կարծիքով հոգեբանական առավելություն է տալիս Թեհրանին, քանի որ իրանցիները տեսնում են ամերիկյան կողմի անհանգստությունը։ Բոլթոնը կանխատեսել է, որ գործընթացը կմոտենա ավարտին։ Նրա գնահատմամբ Թրամփի հիմնական նպատակը որևէ ձևական հաղթանակ հայտարարելն ու խնդրից արագ այլ թեմաների անցնելն է։ Երուսաղեմի Տիրոջ հարության տաճարում տեղի է ունեցել քրիստոնեական աշխարհի ամենանշանակալի իրադարձություններից մեկը՝ Սուրբ Լույսի իջնելը։ Արարողության սկզբում տաճարի դռները բացվել են հազարավոր ուխտավորների համար եւ ներսից թռած աղավնիները խորհրդանշել են խաղաղության ավետիսը։ Մինչև հրաշքի տեղի ունենալը տաճարի բոլոր կրակները հանգած են եղել, իսկ տարբեր դավանանքների ներկայացուցիչներ մանրակրկիտ ստուգել են Քրիստոսի գերեզմանի մատուռը։ Երուսաղեմի պատրիարքը տաճար է մտել չվարված մոմերով։ Աղոթքից հետո տեղի է ունեցել Սուրբ Լույսի ինքնաբուխ բռնկումը։ Ըստ հավատացյալների, առաջին րոպեներին կրակը չի այրում եւ որպես օրհնության ուխտավորները լվացվում են դրանով։ Սուրբ Լույսը տաճարից արագ տարածվել է հավատացյալների շրջանում, հատուկ չվերթներով այն կտեղափոխվի տարբեր երկրներ, այդ թվում Հայաստան։ Սուրբ Լույսի իջնելը խորհրդանշում է Քրիստոսի հարության լույսը եւ կյանքի հաղթանակը մահվան նկատմամբ։ Սա հոգեվոր նորոգման եւ Աստծու ու մարդու միջև կենթանի կապի հաստատման խորհուրդն ունի։